Եկին վարչապետին մի քանի հարց ունեմ, արագ ասեմ, խնդրում գրանցեք։ Առաջինը խոշտանգումներն է վերաբերում, ձեր 162 էջանոց զեկույցի 93-94-րդ էջում, խոսելով խոշտանգումների մասին, մատնանշում եք, որ մի շարք դեպքերում հանցագործության մասին հաղորդում տված անձի հայտնած հանգամանքներն իրենց հաստատումը չեն ստանում այլ օբյեկտիվ ապացույցներով։ Եթե խոսքը գնում է իրավասում արմիններում խոշտանգումների մասին, ոստիկանություն, քննչական մարմիններ, հիշեցնեմ երկու մասնավոր դեպք, մեկը փաստաբանների նկատմամբ իրականացվածն էր, որը հանրային հնչեղություն ստացավ, Մարսպետ Ավակյան, Էմանուել Անանյան անձին փաստաբանները, երկրորդը Արտակ Գալստյան, որի վերաբերյալ արդեն մեկ շաբաթ է տևական նաև փաստաբանների կողմից բարձրաձայնվում է խոշտանգման դեպքերի և նաև որքան տեղյակ եմ, այդ հրապարակումներից նաև ձեզ հաղորդում է ներկայացվել այդ մասում։ Երկրորդ հարցը, խնդրեմ ձեր գնահատականը և դիրքորոշումը, երկրորդ հարցը պահված անձանց մասին է, տեսեք ձեր նույն հաշվետվության մեջ, արդեն 119-120 էջերում, դուք խոսում եք 18 պահվող անձանց մահվան դեպքերի մասին 2022 թվականին, որը ի դեպ 20 թվականից այս կողմ ամենամեծ ցուցանիշն է ըստ էության։ Եվ հիշեցնեմ, դեպքերից մեկը հենց դատարանի դահլիճում Արմեն Գրիգորյանի մահվան դեպքն է, և նաև նորից հիշեցնեմ, օրեր առաջ հրապարակվեց նաև քնչական մարմնի երկրորդ հարկի պատուհանից ինքնասպանության դեպքը։ Այս մասով ինչ գնահատականներ ունեք, երրորդ հարցը վերաբերում է 2022 թվականի քաղաքական տարբեր ակցիաների դիմադրության շարժման նաև շրջանակներում, դրանց առաջ հետո ոստիկանության հատկապես բերետավորների կողմից իրականացված բռնության դեպքերը, արդյոք մեղադրվող ոստիկան կա, կարմիր բերետավոր, և վերջին հարցը արդեն արձագանքի ժամանակ։ Շնորհակալություն, խոշտանգումների հետ կապված չհաստատվելու վերաբերյալ դիրքորոշումը, որը ներկայացված է հաղորդման մեջ, արդեն ամբողջական վարույթի շրջանակներում չհաստատման մասին է խոսքը գնում, երբ անձը, գիտեք, ապացույցի թույլատրելիության խնդիր է բարձրանում, երբ խոշտանգման վերաբերյալ հայտարարություն է անում, բոլոր հայտարարությունների դեպքերը և մեր միջազգային պարտավորությունները և ներպետական օրենսդրությունը պարտավորեցնում են վարույթի շրջանակներում քննարկել, և երբ այդ վարույթի շրջանակներում դրանք այլևս չեն հաստատվում, նոր որպես չհաստատված հանգամանք տեղ են գտնում մեր տարեկան հաղորդումների մեջ, այսինքն սա ամբողջական վարույթի շրջանակներում ստուգված հանգամանքներն են, որոնք շատ մանրամասն և մանրակրկիտ են ստուգվում, և խոսքը վերաբերում է հենց պաշտոնատար անձանց կողմից կամ պետական վերահսկողության ներքո գտնվող անձանց կողմից արված խոշտանգումների վերաբերյալ հայտարարություններին։ Ձեր կողմից նշած երկու դեպքը ներողություն եմ խնդրում, ուղղակի այս պահին չեմ կարողանում հիշել, բայց պայման կուսումնասիրեմ, Մարսպետ Ավակյան նշեցիք և Էմանուել Անանյան, ինձ անծանոթ դրվագ էր, ներողություն եմ խնդրում, վերջին անձի հետ կապված հիշողությունս թարմ է, որովհետև հանցագործության մասին հաղորդում էր ներկայացվել փաստաբանի կողմից, որը ուղարկվել է վարույթն իրականացնող մարմնին, գիտեք դատախազությունը ինքը նախաքնության նկատմամբ հսկողություն և վերահսկողություն իրականացնելու գործառույթ ունի, երբ մեզ ուղարկվող հաղորդումները մենք ուղարկում ենք ըստ քնչական ենթակայության, այս մասով որևէ գնահատական հնչեցնել չեմ կարող, որովհետև մի քանի օր առաջ ուղարկված հաղորդում է, որը պետք է ստուգվի։ Պահվող անձանց մասով, այո, վիճակագրության ցուցանիշները ցույց են տալիս, որ աճ կա դեպքերի, և դա պայմանավորված է տարբեր հանգամանքներով, որոնք վարութային քրեադատավարական իմաստով չեն, առողջական խնդիրներ են, սրված ինչ-որ էլի առողջական հարցեր են, բայց որոնք պատճառական կապի մեջ չեն գտնվում քրեակատարողական հաստատությունների հետ, ինչու, որովհետև այդ դեպքերում էլի վարույթ է նախաձեռնվում արդեն համապատասխան պաշտոնատար անձի առնվազն ամփոփության դրսևորման հիմքով, այսինքն դրանք առանձին վիճակագրության մեջ զետեղվում են, եթե օրինակ պաշտոնատար անձի վարքագից կա, որը հանգեցրել է մահվան, այդ թվում ձեր կողմից նշված դեպքը, որը դատարանում մահն արձանագրվեց, որ նստեղության եթե ես ճիշտ եմ հիշում, հանկարծամահության մասին խոսք գնաց և քրեակատարողական հիմնարկաներություն ակալանավորված անձանց պահելու վայրի վարչակազմի հետ կապված, որևէ պատճառական կապ չհաստատվեց վարույթի շրջանակներում առնվազն, նույն կերպ Արատում պատուհանից դուրս նետված անձի հետ կապված
գլխավոր դատախազությունում առնվազն հաղորդում չունենք, ստացված ենթադրում եմ տեղում է հաղորդումն ուղարկվել, որը էլի քրեադատավարական կարգով ստուգման ենթարկվելուց հետո նոր ես կկարողանամ իմ հաջորդ հաղորդման մեջ դրանց տալ գնահատական։ Հուսամ կարողացա բոլոր հարցերին պատասխանել։ Հա, անհամաչափ ուժի հետ կապված, այստեղ հարցը երկու կոմպոնենտ ունի, ձեր կողմից նշված վարույթները գտնվում են դեռևս ակտիվ նախաքննության փուլում, այդ թվում պետական իշխանության դեմողված հանցագործությունների նկատմամբ հսկողություն իրականացնող, մեկ րոպեից ավարտում եմ, վարչությունում և այս տեսանկյունից երկու գործառույթ ունենք մենք, նախքնությունը, երկրորդը անհամաչափ ուժի կիրառման դեպքերի վերաբերյալ ամբողջական տեղեկատվության ներկայացումը, սա մեր նախաձեռնությամբ ենք սկսել, թե որ դեպքերն են, որ ուժի կիրառումը կարող է լինել իրավաչափ, որ դեպքերն են, որ ուժի կիրառումը հանգեցնում են անհամաչափության դրսևորման, մենք կարծում ենք, որ որոշ ժամանակ անց կկարողանանք հասարակությանը ներկայացնել նաև մեր այս հետազոտությունը։ Սա ի դեպ, եթե ես չեմ սխալվում, նաև օմբուդսմենի վերջին հաղորդման մեջ կար, եւ այս առումով կարծում եմ նաև գրասենյակը որոշակի աշխատանք է նախաձեռնել։ Համաձայն, հարցակ։ Կին Վարդապետյան, խոշտանգումների մասով նախ ուզում եի գնահատական, որ երբ որ իրավասում առնդերում է կատարվում, դա ոչ միայն անթույլատրելի, անկախ նրանից, թե անձը ով է, սրա այս դատապարտումն է ակնկալում ձեզնից, և նաև իհարկե քրեական վարույթի նախաձեռնման շրջանակներում օբյեկտիվ գնահատական։ Ոստիկանության մասով, կարմիր բերետների և այլ տիպի բերետների մասով, ոչ միայն ձեր նախաձեռնությամբ, այլ նաև մեր պահանջներով, բայց իմ հարցը շատ հստակ է, այս պահի դրությամբ բերետներից կա անձ, որը ներգրավված է որպես մեղադրյալ։ Եվ վերջին հարցը, քանի որ շատ է խոսում ապօրինի գույքի մասին, ես կուզենայի, որպես դուք հրապարակային հայտնեք Նիկոլ Փաշինյանի մերձավորներից կամ քաղաքական իշխանության բարձր քաղաքական պաշտոն զբաղեցնող անձանցից մարդ կա, որը անցնում է ապօրինի գույքով այս պահի դրությամբ։ Ես կրկին պետք է նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունում քննվող բոլոր քրեական վարույթներից ցավոք սրտի տեղեկատվություն չունեմ և չեմ կարող կոնկրետ անվանական ձեզ նշել որևէ անձի վերաբերյալ, բայց ուրախ կլինեմ ձեզ պատասխանել ավելի ամբողջական, եթե մենք ձեզանից հարցում ստանանք կոնկրետ անձի, կոնկրետ պատկանելության մասով։ Այս պահին կներեք ոչ մի հիշողություն, 16,000-ից ավել վարույթով ավելի շատ անձանց հիշել չի կարող իմը նույնպես։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասով նշեմ, որ եթե որոշակի հոդվածներով կա նախաձեռնված քրեական վարույթ, ավտոմատ սկսվում է նաև ապօրինի ծագում ունեցող գույքի ուսումնասիրությունը, եւ այս առումով վարչությունն ունի ժամկետներ, գիտեք, եւ ժամկետներն էլ ունեն որոշակի հերթականություն։ Այսինքն այս պահին դատարան ուղարկվող հայցապահանջները դրանք 2020 թվականին նախաձեռնված ուսումնասիրությունների արդյունքներն են, եւ հերթականությամբ ըստ նախաձեռնված վարույթների երևի ձեզ համար պարզ է, որ այստեղ որևէ ընտրողական դրսևորում ուղղակի չի կարող լինել, որովհետև դա ավտոմատ պրոցես է, դա կախված չի ոչ իմ հայցողությունից, ոչ դատախազի։ Դատախազն ուղղակի պարտավոր է զեկուցագիր ներկայացնի և ուղղակի ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչություն, և այստեղ որևէ հայցողականություն չկա, որևէ անձի հետ կապված։